Դուրը բացեր։ Հա։ Վազելով դուրս եմ եկել, չեմ էլ փակել։ Ներիր, որ առանց հարցնելու ենք ներս մտել։ Կարևոր բան կար ասելու քեզ։ Գնացինք հիվանդանոց, իմացանք, որ արդեն դուրս ես եկել։ Նարինեն քեզ կարևոր բան ունի ասելու։ Ես Նարինեի հետ խոսել եմ, նկատի ունեմ տեղյակ եմ Ռեբեկայի հետ կապված պատմությանը, դե են, որ քեզ տեսել եմ մեր տանը։ Ես կասեմ, պապ։ Լավ, ես ձեզ մենակ թողնեմ։ Սենարովոտ։